Շնորհակալություն, ես նախ շատ ուրախ եմ այստեղ գտնվելու համար, ես շատ շնորհակալ եմ այդ հիմնադրամին այս նախաձեռնության համար, որովհետև իրականում շփումը, երկխոսությունը, քննարկումը հանրային կայացման և առաջընթացի կարևոր ձև է շատ, և ես խորապես հավատում եմ նրան, որ հասարակությունը առաջ մղող հիմնական ուժը դա կոմունիկացիան է, իսկ կոմունիկացիայի ձևերից մեկը դա այսպիսի շփումներն են։ Ինչի եմ ես անվանել իմ այսօրվա հանդիպումը ձեր հետ, առաջնորդությունը հանրային հատվածում, որովհետև իրականում շատ կարևոր է հասկանալ, թե որն է առանցքային տարբերությունը հանրային առաջնորդության, հանրային հատվածում առաջնորդության և առաջնորդության որևէ այլ տեսակի։ Կարծում եմ, որ երկու առանցքային հիմնական տարբերություն կա։ Առաջինը դա առաջնորդի հանրությունն է, առաջնորդի հասարակությունը։ Ցանկացած առաջնորդ, առաջնորդ է, եթե ունի մարդիկ, ով կիսում են իր տեսլականը, ով կիսում են իր մոտեցումները, խնդիրները, նպատակները և պատրաստ են այդ նպատակի համար աշխատել։ Հետևաբար շատ կարևոր է, թե ով է քո հանրությունը որպես առաջնորդ։ Առանցքային տարբերությունը հանրային ոլորտի առաջնորդի այն է, որ ընտրությունների հաջորդ առավոտը, երբ զարթնում ես, ընտրություններից հետո ողջ հասարակությունը, անկախ նրանից տվել են քեզ քվե թե չէ, դառնում են քո հանրության անբաժանելի մասը։ Եվ նրանք, ովքեր քեզ քվե չեն տվել, երևի թե դառնում են քո հանրության ոչ պակաս, իսկ երբեմն ավելի կարևոր մասը, քան այն մարդիկ, ով կիսելով քո գաղափարը, եկել են, քվեարկել են, քեզ տվել են հնարավորություն իրականացնելու քո գաղափարները, և դու որպես հանրային ոլորտի առաջնորդ հաշվետու ես և պատասխանատու ես ոչ թե քեզ ձայն տվածների համար, այլ ողջ հանրության խնդիրների և առաջ ընթացքի համար։ Ցանկացած այլ առաջնորդության մեջ այնուամենայնիվ կա խումբ, որի համար դու աշխատում ես, խոսքը չի վերաբերում թիմակիցներին, խոսքը չի վերաբերում մարդկանց, ում հետ դու աշխատում ես, այլ ում համար ես աշխատում։ Եթե դու լրատվական դաշտի առաջնորդ ես, դու աշխատում ես քո ընթերցողի կամ քո հաղորդումը նայողի համար։ Եթե դու գործարար ես, ապա և առաջնորդ ես գործարարության ոլորտում, դու աշխատում ես քո սպառողի համար ի վերջո։ Եթե դու հասարակական ոլորտի առաջնորդ ես, դու ունես քո գաղափարները կիսող հասարակության մի մաս, որը անդամակցելով քո ստեղծած հասարակական շարժմանը, կազմակերպությանը, կիսում է քո գաղափարները և դու աշխատում ես իրենց գաղափարները կյանքի կոչելու համար։ Հանրային առաջնորդության մեջ դա բացարձակ այդպես չի, և անկախ նրանից, թե ինչ օրակարգով ես դու ներկայացել հանրությանը ընտրությունների փուլում, առավոտյան երբ դու զարթնում ես, քո օրակարգը ձևավորում ես ոչ միայն և ոչ այնքան դու, ինչքան ողջ հանրությունը, այդ թվում և առաջի հերթին հանրության այն հատվածը, որը քեզ քվե չի տվել, որովհետև հենց իրենց դու ունես կրկնակի եռակի ավելի շատ ապահովելու խնդիր և անհրաժեշտություն առաջ մղելու այդ ընդհանուր օրակարգը։ Կարծում եմ, որ դա ժողովրդավարության և ազատականության ամենափայլուն ձեռքբերումներից մեկն է, որովհետև իրականում հանրային իշխանության արդյունավետության հիմնական գաղտնիքը և բաղադրիչը դա հանրության շահերի հավասարակշռված գնահատումն է։ Եվ անկախ նրանից, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ, որ գալիս է իշխանության, ունի իր տեսլականը, իր օրակարգը, նույնիսկ ունենալով այդպեսի տեսլական, ինքը պետք է մշտապես իր քաղաքական հայացքները, իր կառավարման տեսլականը հավասարակշռի այն հատվածի հետ, որին ինքը դեռ ապացուցելու բան ունի։ Երկրորդ հիմնական տարբերությունը, որը ուղիղ բխում է այս առաջինից, դա այն է, որ ի տարբերություն առաջնորդության այլ ձևերի, քո տեսլականը դառնալով խնդիրների շարք, որ պետք է լուծել, այնուհետև դառնալով ծրագրեր, որոնք պետք է իրականացնել փոխգործակցությամբ և աշխատանքով, շատ են տարբերվում այլ առաջնորդների կերտած օրակարգից։ Քո օրակարգը պարտադիր է կատարման համար, որովհետև դու ընդունում ես օրենքներ, դու ընդունում ես կառավարության որոշումներ, և հասարակությունը, նույնիսկ նա, ով քեզ ձայն չի տվել, սկսում է ապրել այդ օրենքներով և այդ կարգավորումներով։ Այսինքն, քաղաքականությունը, որը դու առաջարկում ես որպես առաջնորդ, ի տարբերություն այլ ոլորտների առաջնորդների առաջարկած տեսլականների, ունի որոշակի պարտադրանքի բնույթ իր մեջ։ Եվ դա կրկնակի բեր է ձևավորում որոշումների նախապատրաստման և կայացման տեսակետից։ Այդպիսի որոշումների նախապատրաստման և կայացման մեջ առանցքային նշանակություն ունի հետադարձ կապը և հասարակությունը լսելու ունակությունը, կարողությունը, որովհետև այն ամենը, ինչ դու իրականացնում ես, ինքնանպատակ չի։
այն ինչ որ փորձում ես կյանքի կոչես, գոնե քո համոզման պետք է ծառայի ընդհանուր բարեկեցության եւ առաջընթացին։